բարեր քո հարգելի ուստադի տող եթերում revolution-ն է դեկտեմբերի 12-ին ազդարարվեց 2017 թվականի խորթարանական ընտրություններում առաջին դաշնքային Ձևաչափով մասնակցության մասին։ Հանրապետություն-քաղաքացիական պայմանագիր եւ Լուսաբոր-Հայաստան կուսակցություններն այդ օրերին ստորագրեցին քաղաքական համագործակցության վերաբերյալ հուշագիր, որի համաձայն ինչպես ազգային ժողովի այնպես էլ Երևանի ապաքանու ընտրություններում այս երեք ուժերը մասնակցելու են դաշնքով։ Հուշագրումն նրանք նաեւ նշել են հաջորդ քաղաքական համագործակցության դեպքում մեկ կուսակցություն ստեղծելու մտածդրության մասին որն է լինելու նոր աստեղծ այս դաշինքի հիմնական ուղերձը 2017 թվականի ընտրություններում ում դեմ է պայքարելու եւ ում հետ է համագործակցելու նոր աստեղծ այս դաշինքը այս եւ այլ հարցերի շուրջ այսօր մեր տաղավարում կզրուցենք Հայաստանի Հանրապետության նախագահ Վարչապետ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ Ամզավենի Սարգսյան Ծնվել է 1961 թվականի հուլիսի 22-ին Արարատ Գյուղում։ Գյուղի միջնակարգ դպրոցը ավարտելուց հետո 1979-ից 81 թվականներին սովորել է Երևանի Թիվուտ Գեղարվեստի ուսումնարանում։ 1984-ից 89 թվականներին Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտում։ 1981-ից 83 թվականներին ծառայել է Խորրթային բանակում։ 1989-ից 93 թվականներին Արարատ արչի ինտերեստում զբաղեցրել է տարբեր պաշտոններ։ 1993-ից 98 հոգականերին Արարատ ցեմենտ արտադրական միավորման գլխավոր տնորենի օգնականներ, ապա աշխատել է որպես գլխավոր տնորենի տեղակալ, կապիտալ շինարարության գծով եւ նոր տեխնոլոգիական գծով տնորեն։ Իսկ 1998-ից 99 թվականներին Արարատ ցեմենտ ընկերության տնորեն 1999-ից 2000 թվականներին զբաղեցրել է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը։ 2000 թվականին կրկին աշխատել է Արարատ ցեմենտ ընկերությունում որպես տնորեն։ 2001 թվականին հիմնել է Հանրապետություն Կուսակցությունը։ 2003 թվականի մայիսի 25-ին ընտրվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 3-րդ գումարման падգامہвор։ Աರ್ಥարություն դաշինքի համամասնական անդրացուցակով։ 2012 թվականի մայիսի 6-ին ընտրվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգامہвор ՀԱԿ համասնական ընդրացուցակով սակայն հրաժարվել է մանդատից։ Բարև Պարոն Սարգսյան, շնորհակալ եմ այս կրկին հյուրընկալվելու համար բարոյական երկարընթացումից հետո նայում եի 14-րդ վերջերին։ Եվ այսպես, Պարոն Սարգսյան, ստեղծվեց առաջին դաշինքը առայսօր դեռ ովև է մեկը չի հայտարարել ու դրանից հետո սկսեցին այն ամենայնիվ ավելի ակտիվանալ քննարկումները խոսակցությունները այս կամ այն դաշինքների ստեղծման հնարավոր դաշինքների ստեղծման մասին նախ սկսենք նաեւում կողմից եղավ առաջարկը ինչու լուսավոր հայաստան եւ քաղաքացիական պայմանագիր ընտրեմ ա չեմ կարող ասելում կողմից եղավ առաջարկը որովհետեւ կարծես համատեղ էր անթանուր արմամբ երեք կուսակցությունները մտեցումներ արտահայտել էին թե իրենք որ ուժերի հետ կհամագործակցեն, ի՞նչ պայմաններով կհամագործակցեն, եւ քանի որ ուժերի հիմնականում խնդիր էին դրել, որ գաղափարական եւ իրական իրնչափանիշներով իրական ընդդիմության հետ համագործակցեն, հավանաբար մենք մեծս էլսին համարեցինք եւ մեր կուսակցության 15 գամյակի կապակցությամբ Գազམ་ակերտված միջոց հարմանը ես հravirել եի շատ-շատ քուսակցությունների, այդ թվում նաև լուսավոր հայաստանին եւ քաղաքացիական պայմանագիր քուսակցությանը, եթեղ առաջին խոսակցությունը գնաց որ հանդիպենք զրուցենք, ու այդպես գործընթացը գնաց։ Շատ ուրախ եմ, որ ստացվեց, հաջողվեց։ Համարում եմ, որ մենք փոքր լրացնող ուժեր ենք բոլոր առումներով եւ դրական եմ գնահատում մեր dashed-ինքը, հույսեր եմ գապում այդ dashed-ի հետ։ Դուք ասում եք, որ մացեկային ուժերի համար erdashinka bats e patrast e hamagortsaktsel tsankatsats khagakan ujy het a tpavorchun e stegt'vum vor ov tsankan a ireng piti gan miavorven da inchor imastov artem vorov etev dukhay tararel ek meng kang yev ov uzume karogey mianal ais imastov chi statsvum vor namon payman arachadrvelov abeli zes bereg dasum yev mysterin vanumek hetagahamagortsaktsyan hunaravorut'inits Չի չե> ուսենալ որ հանրային ընկալման կան քաղաքական ընկալման մեջ այդպես դնալացվեին։ Հավատացնում եմ ձեզ, որ ես ինքս երկու շաբթի օրվանից մեկ-երկու քաղաքական ուժերի հետ նախաձեռնել եմ հանդիպում, հանդիպում առաջարկություն անելու, բայց նաև ով ուսենալու mass-ով կա որոշակի նախապայման, ես ընդունում եմ, որ որովհետև համաձայնագրի դաշինքի համաձայնագրում գրված է, որ այն ուժերը, որոնք միանան մեր դաշինքին պիտի քիсэн դաշինքի համաձայնագրի մոդեցումները այսինքն գաղափարական այն մոդեցումները ինչի շուրջ մենք համախնվել ենք եւ դաշինքում ներգրաված 3 ուժերի կոնսենսուսի պայմանով միայն կարող են ներառվել այդ դաշինքում մենք պիտի տարբերվենք դաշտում գործող մնացած քաղաքական ուժերից մեր մոտեցումներով, մեր գործելակերպով, մեր քայլերով, մեր ասելիկով, եւ այս առումով շատ-շատ կարեւոր է, թե մենք միացող ուժերը ինչ տեսակետներ ունեն երկում տեղի ունեցող իրավիճակների Հայաստանի ապագայի, մեր ապագա պետական ierosանկի, գազամորման այդ ierosանկի մասով ինչ մոտեցումներ ունեն, եւ գերադասելու ենք այդպեսի ուժերի համագործակցելը, նման ուժեր կան եւ մենք ինքներս նախաձեռնում ենք կուզենանք, որ այդ ուժերը միանային մեզ Անհաձնվում եմ կփորձենք դաշինքը համալրել։ Կստացվի շատ լավ չի ստացվի, նորից ասեմ, որ մենք փոխլրացնող ուժեր ենք, աշխատող ուժեր ենք եւ հնարավորություններ ունենք այս ընտրություններում շատ դրական դրսևորվելու։ Իդեպ դուք այդպես նշել եք նաեւ ձեր համագործակցության վերաբերյալ կոնսենսուսի մասին հուշագրում, հա՞ և ուսpem imanan կան քաղաքական ուժեր օրինակ որոնց այդ դուք դեմ եք համագործակցելուն կամ ասենք Նիկոլ Փաշինյանը կամ ասած Միքայելյանը կողմը կամ Էդմոն Մարունյանն է դեմ եւ այլ կան այդպիսի ուժեր օրինակ Նիկոլ Փաշինյանը մի կարծեմ ինքը հա մի հարցազրույցում ասել էր որ ժառանգության հետ էլ բանակցություններ գնում էին սակայն ինչ-ի ինչ հարցերում համաձայնության չգալով դա չշարունակվեց կարող եք իմանալ որ հարցերն էին ինչեր այո այո այդ մասին ասել է Նայև Էդմոն Մարուկյանը նախաձեռնությունը սկսելու առաջին երկու հանդիպումները տեղի են ունեցել Ջառանգության գրասենյակում հիմնական խնդիրները վերաբերվում էին մարտավարության, ի՞նչ մարտավարություն է ունենալու ដաշինքը, ի՞նչ մտածումներ ունենալու Հաճեք մի քիչ մանրամասնեք, հա։ Մենք մենք կոնկրետ ի՞նչ էր։ Մենք գտնում ենք, որ ដաշինքը պետք է հիմա ձևավորվի և գտնում ենք, որ ժամանակը ոչ թե գալիս է, այլ գնում է ը ժառանգությունը ավելի շատ գտնում էր, որ որոշակի որ համբերություն է ունենալ պետք, սпасել տեսնել թե քաղաքական դաշտում ինչ զարգացումներ տեղի ունենան, որից հետո, որ իրենց խոսքով ասած, ավելի լայնված, ավելի ամբողջական, ավելի լայն դիմադիր դաշտ ձևավորելու խնդրում։ ա, Սա մեկ տարբերություն ունի կար, բայց ընդհանուր առմամբ համազանության եկանք է 3-ով, ժառանգության համար նորից եմ ասում, uh ulm ասել, որ դռները փակ չեն եւ իրենք էլ իրենց մտածմանը մնացին նայեն դաշտում ինչ է կատարվում, տեսնեն մյուս դաշինկերում ինչ կա, ինչքան է հնարավոր մնացած ուժերի ու մեր ստեղծած դաշինքի համատեղումը կամ իրենք իրենց որտեղ կտեսնեն, դա արդեն կոնկրետ ժառանգություն ուսակցության խնդիրն է եւ ճիշտ կլինի իրենց այս դաշինքում, այս երակում, երակում չլինելու պատճառների մասին ավելի շատ ասեն իրենք, քան մենք։ ինչեւ բուն դաշնքին անդրադառնալու մի հարցել մի հարցի շուրջ էլ խոսենք որտեվ դրա մասի բարձրաձայնել էր հակհնպակցիան ղեկավար Լևոն Զուրաբյանը նան նշել էր որ բազմանաթիվ հայկական ուժերի կողմից արվել են առաջարկներ ստեղծել մեծ անդիմադիր ճակատ 7-8 հայտնի քուսակցությունների մասսակցությամբ եւ մեզ տվել ենք մեր համաձայնությունը բանակցուներ սկսելու հարցում այդ քանիս հետո մեզ համար անսպասելի էր որ երեք ուժեր գնացին առանձին նեղ դաշինքի ստեղծմանը մենք հարգում ենք նման որոշում կայացնելու նրանց իրավունքը չեմ կարծում որ այդ որոշումը նպաստեց մեծ ճակատի ստեղծման գաղափարին այլ իինչոր առավ հակարակա եղավ հա այս նոմենայինի դրական չեն գնահատու որ այսպես ասած շտապեցիք ում հետ էր բանկությունները ձեր իերարքի ստեղյունեն ու որովհետև որ, կոնկրետ նշվում է հենց երեք ուժերի մասին ես չգիտեմ հայաստանի քաղաքական դաշտում որով է երևակայ երևակայական ուժի կամ անհատի որը բանկությունները վարել մեր հაკի կամ դաշտում եղած մնացած ուժերի հետ միասնական հանդես գալու ու չկա դաշտում այդպիսի մարդ ամենը եւ հայազգային բազմես զեյնիկո փաշինյանի կամ սասունի քարելյանի կամ այդ մոն մարուկյանի չի եղել։ Վստահաբար ասում եմ, որ համագործակցությունը սկսելուց հետո կարող եմ նաեւ պատասխանատու լինել իմ գործընկերների մասով վստահաբար ասել, որ չի եղել։ Նիկոլ Փաշինյանը երեք պատասխանել է արդեն, որ իր հետ կապված չի եղել։ Մեր հանրապետություն քսակցյան հետ կապված նման կննարկում երբեք չի եղել, հակամես երբեք ոչինչ ոչ չի առաջարկել։ Մենք ինքներս հակին հราวիրել ենք մեր 15-ամյակին, հราวիրել ենք նաև Լևոն Տերպետրոսյանին, որը չի եկել, բայց հակի ներկայացիչները եղել են, որովևէ խոսակցություն, նույնիսկ հետագայում հանդիպելու կամ որովևէ բան կննարկելու առաջարկություն հակի կողմից մեզ չի եղել, նույնն էլ մենք չենք կարել իրենց։ Որովհետև մեր տարաձայնությունները ինչի արդյունքում մենք բաժանվեցինք հակից, առայժմ հարթված չեն, իրենք մնացել են բաժանվեցիկը, այսպես ասած հակերտավոր բաժանվեցիկ, Գագիկ Ծառուկյանի հետ համագործակցելեւոնտեր Պետրոսյան, Գագիկ Ծառուկյան այդ տանդեմի, չէ, քանխկիտական այդ վերլուծության արդյունքում նաեւ մեզ նաեւ չէր բավարարում հաքի աշխարհակաղակական մտեցումը սմբատ կարախանյանով պայմանավորված եվրասիական տնտեսական մակայնիություն եվրասիական ահա հիմա գարում ծեր դաշինքին պարոն Սարգսյան դուք ասում եք որ կապ ունի այդ հայացքները հա աշխարհակաղակական հատկապես արտաքին քաղաքականության առումով հիմա նախ նախ դուք խոսեցիք այն մասին որ նա այս օրերին դաշինքի կնկման օրերին, որ դուք դաշինքների բավական հարուստ փորձ ունեք։ Այո, դուք մաս եք կազմել արտարյուն դաշինքին 2003 թվականին, 2008 թվականին եղել է հայացեն կոնգրեսս կուսակցությանի դաշինքի անդամներից մեկը։ Ինչպես արտարյուն դաշինքը, այնպես էլ հակը տապալվեց գոնե չհասած դաշինքի հիմքում դրված նպատակին, հա, որ ինձ գտում էր։ Մտավախություն չունեք, որ այդ դաշինքն էլ տապալվելու եւ երկարքյանք չունեն ու որովհետեւ գոնե արդեն սկսել եք ես տեսնում եմ տարածայնությունները կամ գոնե տարբերությունները կարևորագույն խնդիրների նկատմամբ։ Ահա նախ ասեմ, որ դաշինքների առումով ես չէի համարի ոչ արթալություն դաշինքը տապալված, ոչ էլ հայազգային կոնգրես դաշինքը տապալված։ Տապալվել։ Նպատակն ինչը հասավ։ Արթարություն դաշինքը իր հիմնական մասով ձևավորվել է նախագահական ընտրությունների հետ կապված եւ նախագահական ընտրություններում ես համոզված եմ որ հանրային քվեյով Ստեփան Դեմրճանը հաղթել է որից հետո խորհրդարանական ընտրություններում միակ դաշինքն է եղել որը որպես ընդիմադիր երկրորդ տեղն է գրավել դրանից հետո ովևէ դաշինք երկրորդ տեղը չի գրավել ինչ վերաբերում է հաքին մենք հաքի կազմում ելել ենք նախագահական ընտրություններում համարում ենք որ քննիրը որը նախագահական ներդրումներով դրել էր իր առաջ Լևոնտեր Պետրոսյանը հանրային լայ զանգվածների փողոցանելու ակտիվացնելու ինքը այդ քննիրը լուծեց։ Ջաժո Պետրոսյանը նպատակը փողոցանելն է, լ մոբիլիզացնելն է, լ մարդկանց դուրս հանելը։ Իհարկե ոչ, երկու լիդերն Դուք նախ պատգամավոր դարձաք հրաժարվեցիք մանդատից։ Եկեք, ինչու՞ Դաշինքը տապալվեց։ Երկու լիդերներն էլ նոպատակը դրել էին երկրում իրական համակարքային փոփոխություններ անելու։ Այդ իրական համակարքային փոփոխությունները տեղի ունեցան բազմաթիվ այլ պատճառներով։ Ես դրանցից մեկն եմ նշում հիմնականում՝ պահի շկործնելու, մյուսներին չեմ առնդարդնում, որոնց արդեն առնդարձել եմ։ Ինչ վերաբերում է ընտրություններին, ապա այս ընտրությունները, եթե դիտարկենք խորհրդարանական ընտրությունների յենթատեքստում, այ գնում ենք խորհրդարան, ու այս առումով կարող ենք մանդատները վերցնելուց հետո համաձայնության չգալ կամ իրալիզմ։ Այս ընտրությունները, բացի խորհդարանական ընտրություններից, նաև երկրի առաջին, երկրորդ, երրորդ դեմքի ընտրություններ են եւ 2018 թվականից հետո որոշվելու է երկրի իրական ռեկավարացիոնը։ Սա խորհրդարանական եւ նախագահական ընտրությունների համատեղում է, որը շատ լուրջ խնդիրների առաջ է կանգնեցնում մեզ, որը իր մեջ ունի շատ-շատ լուրջ բարդություններ, որը մեծ խնդիրների առաջ է կանգնեցնելու նաեւ երկիրը, եթե հաշվի առնենք, թե այս ընտրությունների մեխանիզմն ինչպիսին են ու 10-ից ավել քուսակցուններ, 80-ից ավել տեխնացուներով մտնելու են քաղաքական դաշտ, այս օրենքը գրողը հավանաբար կապչի ունեցել երբևիցե տեղ համամասնական ընտրությունների մեծամասնական ընտրությունների հետ տեղերում չի շփվել ու չի գիտի թե 800 մարդու ընտրության մասնակցելու դեպքում ինչ ճշտնամանքի առաջանալու երկրում ինչ մրցակցություն է լինելու ազգով տարկով բարեկամով քույրով եղբայրով բաժանավով այս ամեն ինչը ինչի կբերի չեմ ուզում վատատեսությամբ նայեմ ինչպես է եղել այնպես չի մի գյուղում մի ընտանիքը մյուս ընտանիքից ճշտնամացել է բոլոր ընտրությունների ժամանակ էպսե է լային ժամանակ եթե եղել եղ են 1 2 տեխնացու եղել են ֆավորիտ տեխնացուներ հիմա թիմերը նաև ռեյտինգային առումով իրեր մեջ իրար մեջ մրցելու են իրար մեջ մրցելու են իրա, նաև մրցելու են հակառակ թիմերի հետ ու էս մոդելը հայ իրականության համար ես համարում եմ կցառարար։ Պլյուս օրենքը գրված է այնպես, որ ակնհայտ է դառնում, որ օրենքի հեղինակը Պոլιτεխնիկական կրթությամբ իրավաբան է, որովհետև, ասենք, յուրաքանչյուր ամբողջական 3-րդ 70%-ի եւս բաները Միջին Հումանիտար կրթություն Պոլιτεխնիկական կրթությամբ չէր, իրավաբանական կրթությամբ էր հեղինակն է, այս գուն հեղինակներից մեկը։ Գիտեք, են հերինակները ինչ ար երևույթ երևում են մի գույց է բայց մտածելակերպը կարող է այդպեսին լինել որովհետեւ པարսումանիտար կրթություն ունեցող մարդկանց համար շատ barthés ամեն ինչը այդ օրենքի գրվածը հասկանալ rating-ը հատկապես նկատի ունեք ոչ միայն rating-ը նաև սերը ըտարբերության առումով տեխնացությունների առաջադրումը, նաև համամասնական եւ մեծամասնականի առումով ցուցակներոն, որը ինչ մասնաճաշին է ունենալու։ Դրանք այնքան խոճուճ ու այնքան անհասկանալի են գրած, որ բազմաթիվ մեկնաբանությունների տեղի են տալիս։ Ես ես ասում եմ նաեւ բավականին լուրջ իրավաբանների անունից, որոնք ասում եմ, որ են, որ գլուխգովանություն չանենք, բայց այս այն եզակի դեպքերից է, որ օրենքը կարդում ենք ու չենք հասկանում, որովհետեւ տեղերը այնքան են լղոզված, որ տարբեր կերպ կարող ես ըկնաբանել։ Դուք մի ճշտում ունեմ, մասնակցելու եք նաև ռեյտինգային սկզբունքով դնելու եք այդպես տեխնացությունը թե։ Չեմ باحարում, բայց այդ հարցը ինձ մոտ դժվար է։ Դուք եթե բավարար քանակով մարտիկ, որ patien հիմնական անձինք Ձեր 3 կուսակցությանի մասին է խոսքը։ Patien առաջի երեակը ունեք այդպիսի մարտիկ, որոնց հասարակությունը ճանաչում է որտեղ ռեյտինգային քվերկության դեպքում դա շատ կարևոր բան է։ Ես դա Ձեր կարծիքով այնում հասարակությունը ճանաչում է նրանցից ի՞նչ հոգնել է ժողովուրդը։ Անընդհատ այդ նույն դեմքերը տեսնելով, անընդհատ այդ նույն դեմքերին խորհուրդ արան բերելով, որոնք ոչ քվիարքում են, ոչ խոսում են, ոչինչ։ Մենք ունենք յերիտասարդներ, անկախության սերունդի յերիտասարդներ, որոնք հախտող են։ Իմ քարոզարշավը, իմ ընտրապայքարը դուք կտեսնեք մենք խոստանում ենք մեր ժողովրդին որ մենք ասելիք ունենք, որ մենք անելիք ունենք, որ մենք այսօր արդեն առավոտից իրիկուն իրար հետ բանակցում ենք։ Հավատացեք, որ երեք կուսակցություն միտեղ գալով, դաշինք դառնալով գործընթացներ սկսելը այդքան հեշտ չի։ Բազմաթիվ տարբերություններ կան, որոնք պիտի քննարկվեն։ Այդ քննարկումները բերում են մտքի հարստացման, այդ քննարկումները բերում են ասելիկի ավելացման։ Նույնը չկա հալաբետական։ ասելիկի նվազեցումա տեղ ունենալու ձեր դեպքում հիմա բացատրեմ ինչի, որտեղ պիտի ինչ-որ բաների զիջեք, փոխզիջեք։ Հիմա բացատրեմ ինչտեղ խնդիրը։ Հայաստանի ինչ, ինչ, քաղաքական ստերի այդ ստերեոտիպերով դուք անցկալում եք որպես արևմտյան որ այսպես ասենք հիgårdե դուք ասում եք որ մի հարցազրույցում նաև ասել եք որ դա այսպես ասած իշխանության նետած բանն է արտահայտությունն է դաշտ ներդված այնուամենայնիվ ներ, Ձեր քուսակցությունը դեմ էր եվրասիական տնտեսական միությանը անդամակցությանը կողմե անդամակցությանը եվրոպական միությանը հայաստանը զարգացում է տեսնում է եվրոպական ինտեգրացիայի ճանապարհով լուսավոր հայաստանն ու քաղաքացիական պայմանագիրը նույնն է նույնպես ընդհանուր գծերով ինչ որ արուբով մոտ են հա Ա, բայց նույնական չեն ամբողջապես Ձեր դիրքորոշման հետ։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը դեմ է Եվրասիական տնտեսական միությանից դուրս գալուն։ Էդմոն Մարոյանը կողմ է ՀԱՊԿ-ին հավակական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, որտեղպես անվտանգության համակարգ, որին անդամակցելու, առանց որին անդամակցելու Հայաստանը չի կարողապահովել իր անվտանգությունը։ Օրերս Նիկոլ Փաշինյանը մի հարցազրույցում ասում է հենց կտրուկ՝ «մեր դաշինքը արևմտամետ չի կարող լինել»։ Հանդեմ արդեն տարաձայնությունները արտաքին քաղաքական հարցերում ինչպես էք ես ո՞վը ուզիջելու ես երբևիցե ասել եմ որ ես արևմտամետ եմ ու մեր աշինքը պիտի լինի արևմտամետ բացարձակ նոման բան չկա եւ Նիկոլ Փաշինյանը ճիշտ է ասել չեք ասել որ ես արևմտամետ եմ բայց ես նշեցի 4 հարցերում դուք կողմնակից եք որ վեկտորին։ Թե դե ես, թե Նիկոլ Փաշինյանը, թե Էդմոն Մարիկյանը, Մարուկյանը, երբ որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները հրաժարվեցին ասոցիացման համաձայնագիրը ստորագրելուց եւ եվ ստորագրեցին Եվրասիական տնտեսական միությանը միանալու համաձայնագիրը դեմ են արտահայտել։ Միանշանակ դำրագրված է եւ դա հնարավոր է ստուգել։ Ինչ վերաբերվում է Եվրասիական տնտեսական տնտեսական դնտես, դնտես, միությանը միանալուն, այս առումով էլ մենք քննադատել ենք, թե ես, թե Նիկոլ Փաշինյանը շատ լուրջ ավելի խորը քննադատության է, է ենթարկել այդ դաշինքը, քանի ես։ Ես ինչ ինչ վերաբերում դնտես, է ազգային ժողովում դուրս դնտես, գալուն, Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալուն Նիկոլ Փաշինյանը դեմ է ելել։ Գիտեք, ազգային ժողովում, երբ որ հարցը դրվել է Արեք այսօր օրակարգ մցնենք եվրասիական տնտեսական միությունից հայաստանի հանրապետության դուրս գալուն եթե ճարթը մոտեցում ունի այսօր այդ հարցը արժի մցնել թե չարժի մցնել միգուցե նիկոլ Փաշինյանը տեսնում է որ եվրոպա եվրասիական տնտեսական միությունը արդեն քանդվում է ու դուրս գալու կարիք չկա ու մենք ոչ միև հասցնենք եվրասիական տնտեսական միությունից դուրս գալ ինքը քանդվի մի շփտացեք եթե այդպես է Եվրասիական տնտեսական տնտեսական միություն մտնելուց հետո Եվրասիական տնտեսական տնտեսական միության անդամ երկրների ապրանքաշրջանառությունը առաջին տարում աճել է 25%-ով, այս տարի 14%-ով։ Սա կատաստրոֆա է։ Այդ եվրասիական տնտեսական միության անդամ դառնալու ջատագովներն էին Հայաստանը, Հարաբետական Հոսակցությունը։ Ես հիշում եմ, դες մեզ մեծացին Լևոն Տերտեփրոսյանենք մարգինալներ ասացին, հա, էդ ես հիշում եմ դա, էդ ամեն ինչի հիշում եմ ու դրա համար ես նշեցի հարցի մեջ՝ դուք անկալվում եք որպես արևմտյան ուղղության վեկտոր։ Դուք արևմտյան ուղղությամ չենք անկալվում։ Որը Հայաստանի ապագան տեսնում է եվրոպական արևական Այդու жереա ասում էին, նախ ասում էին, որ դա տնտեսական միություն է։ Այդ տնտեսական միությունը մենք ասում էինք զախողվելու է, չի ծստավելու։ Փաստը ցույց տվեց, որ զախողվեց։ Հետո իրենք ասում էին, որ գիտեք ինչ, կա Թուրքիայի խնդիր, կա ապրիլյան պատերազմի անվտանգության խնդիր։ Սա շատ կարևոր է, ու մենք միայնակ չենք կարող, ու այս եվրասիական տնտեսական միությունը ավելի խաղաղական է, ու այդ խնդիրը պիտի լուծի էս մտածողությունն ունեցող մարդիկ, այս տրամաբանության ենթատեքստում, պիտի հասցնեն նրան, որ մեր անվտանգությունը ավելի լավ ապահոված կլինի, եթե մենք ասենք ունենանք ստավ, Ստավրապոլի կամ Կրասնադարիի մարզի কারխավիճակ։ Իսկ մենք սրան դեմ ենք, եթե դուք դա արևմտամետություն եք համարում։ Ես բացարձակ էլ այդտեղ չեմ համարում, որտեղ ես գտնում եմ, որ մենք որպես պետություն ինքնուրույն ունակ ենք մեր գործընթացները առաջ տանել։ Իհարկե, յուրաքանչյուր անկախ պետություն ունի համապատասխան ռիսկեր բայց այդ ռիսկները չի կարելի ամբողջությամբ տանել տեղադրել մի զամբյուղում, որը ռուսաստանն է, նրան տրամադրել ամեն ինչ ու ասելես, անում ենք անվտանգության համար։ Այս առումով թե մեր, թե Նիկոլ Փաշինյանի, եւ քաղաքացիական պայմանագրի կուսակցության Սասուն Միքայելյանի, թե Էդմոն Մարոկյանի ու իր թիմի տեսակետները բացարձակ չեն տարբերվում։ Հավատացնում եմ ես, որ տարա տարբերություններ չկան։ Այս մտածմամբ կողմնակից են եղել թվարկած կուսակցությունները։ Եվ ես միշտ զարմացել եմ, թե այդ կուսակցությունների մեջ ի՞նչ տարբերություն կա օրինակ բարգավաճի հագի կամ ասենք հիմա ես ուզում եմ մեդիպքում ձեր եւ մյուսների միջև ի՞նչ տարբերություն կա պարոն Սարգսյան։ Մեր եւ ում։ Հա, ձեր ասենք քաղաքացիական պայմանագրի ձեր եւ Էդմոն Մարոյանի կուսակցության եթե մյուս հարցերում հիմնական մեդեպքում ասում եք չկա տարբերությունը։ Այդ ասենք արևմտյան կամ այն ինչ որ նշեցի, հա, եվրասիական տտեսակը։ Դուք դեմեի կարտահայտվել էt ամեն ինչին, դրանով դուք տարբերվում եք մյուսներից։ Հիմա այդ դեպքում տարբերությունն ի՞նչու՞ն է։ Ինչու՞ ինչու՞ պիտի ձեզ զայնտան ոչ թե ասենք նույն բարգավաճ Հայաստանի հանրապետական քուսակցությանը։ Ինչու՞, ինչու՞։ Նախ ասեմ, որ մենք այապես տարբերվում ենք երկու սակցություններից, հենց առաջին հերթին գաղապարական այդ մտածմամբ որովհետև մենք համարում ենք, որ Հայաստանի աշխարհակաղակական մոտեցումը պիտի դիվերսիֆիկացվի, պիտի ամբողջ Եղածը, չի ասվի, որ համագործակցում ենք Իրանի հետ ու Իրան Հայաստան գազամուղը փոքրացվի ցավալով։ Հրաժարվի Իրան Հայաստան գազամուղից, հրաժարվի հրաժարվենք երկադգծից։ Չի ասվի, որ մենք Եվրոպայի հետ լավ հարաբերություններ ենք ունում, բայց գնանք ու Եվրասիական միության հետ պայմանագիր կնքենք։ Չի ասվի, որ համագործակցում ենք ՆԱՏՕ-ի հետ, բայց պայմանագիրը բազային երկարաձգենք 49 տարով։ Մենք տարբերվում ենք նրանով, որ Ռուսաստանի իշխանություններին չենք ասում Այո, որ մենք ելենք նույն իշխանության նման, ուղակի տարբերություն ես իշխանության, մենք ավելի լավ կծառայենք ձեզ, ես ավելի լավ։ Հա բայց դենք էիք ճարանցան հետ համագործակցել, որի նախագահի տեխնածը առաջնորդը գնում էր Բանից, Պուտինից հաղթանակը Բերելուն։ Դուք պատրաստ էիք Փարսոյան համագործակցել իրենց հետ։ Այս դաշինքի նույնի ձևաչափը։ Այս դաշինքի ձևաչափը պիտի պատրաստներ համապատասխան փաստաթուղթ։ Ցանկացած դաշինք, որը որ ձևավորվում է, այդ դաշինքում հարգվում են մոտեցումները կան լուրջ բանավեճեր հիմա էլ կան բանավեճեր եւ ես գտնում եմ որ այդ բանավեճերը մեզ հարստացնում են տխուր է այն քուսակցյունների վիճակը ովքեր որ չունեն բանավեճ ովքեր որ իրենց առաջին կամ երկրորդ դեմքով ասում են որ իրենք ունեն լիդեր եւ իրենց քուսակցության խնդիրը լիդերի քաղաքականությունը շարունակելն է կամ ըտապահովելն է, է մեր պարագայում այդ բանավեճերը նայ եւ կան մոտեցումներ որոնցից մենք հրաժարվել ենք Մենք անկեղծ վիճում ենք եւ այդ վեճի ընթացքում գտնում ենք կարևորը իրականը։ Մենք երբոր տուն են գնում, ես երբոր հետ եմ վերադառնում Արարատ գիշերվա ընթացքում։ Տեսնում եմ, որ Բաղրամյանում լույսերը հանցված է։ Լույսերը հանգած են նաեւ Մելիք Ադամյանում, լույսերը հանգած են Ազգային ժողովում։ Իսկ մենք դեռ աշխատում ենք։ Էնպես որ հարաբետականը, որ Էնպես որ հարաբետականը, որ պարտվի, թող իմանա, որ ոչ թե իր ոչ ոք պոպուլյարություն, կամ անընդհատ նույնը մնալու ու կրկնելու մեջ է իր պարտությունը, նայ եւ որտեվ իրենք չեն աշխատում իսկ մենք աշխատում ենք ինչ վերաբերում <դժ> <մեն>, է <եզ> ժառանգությունը ժառանգությունը <դժ> պիտի համաձայներ ու ստորագրեր նույն մեր այդ ներկայացրած ներ համաձայնագրի տակ եթե իրեն ձեռնադու չէր այդ կետերը մենք այդ կետը գրելու ենք ժառանգությունը միանար թե չմիանա այդ կետը մեր քուսակության համար լուսավոր հայաստան քուսակության համար եւ քաղաք պայմանագրի քուսակության համար սկզբունքայինը մենք այդ կետը գրելու այ ենք որը որը եվ եվրոպական արժեքներին բնորոշ պետություն կառուցելը։ Այդ կետը ինձ համար շատ կարևոր է։ Հա։ Եվ եթե իրեն այդ կետը ձեռնա tụ չէ, ինքը չեր միանա ու կհայտարարեր, որ չեմ միացել այդ կետին։ Այսինքն դուք ասում եք դա, բայց նաև չեք ասում, որ պետք է օրինակ դուրս գալ Եվրասիական տնտեսական միությունից։ Ո՞վ է ասում։ Ես ասում եմ, որ պետք է դուրս գալ Եվրոպա Եվրասիական տնտեսական միությունից։ Այդպես ասում եք, որ մասնարար ձայն է պեշի ասում Նիկոբախ բացարձակ տարաձայնություն չի այդ տարաձայնությունը հարթվել է եւ երբ որ մեր դաշինքը իր ծրագիրը կներկայացնի որիտակ ծորագրած կլինեն երեք սակցություններ դուք կտեսնեք որ արդեն իսկ նախաձեռնություններ կան իշխանության գալու պարագայում արտաքին քաղաքական ինչ քայլեր անել որտեղ նշված կլինի նաեւ այն փաստը ինչի մասին մենք այսօր խոսում ենք հա իսկ արդեն քննարկվել է ով է գլխավորելու ցուցակը համոստնական ցուցակի առաջին համարը ովքեր ով է լինելու Գիտեք, հա Դուք ասել եք, պատրաստ եք զիջել իրեն, հա, բայց մյուս կողմից Նիկոլ Փաշինյանը հանրահավաքներից մեկում իր հանրահավաքում հայտարարել է, որ ինքն է Վարշապետի տեխնացուն, հա, առաջադրեցին քուսակիցները հենց հանրահավաքում ազատության հրապարակում, այսինքն ինքն է Վարշապետի տեխնացուն, ինչ որ բան փոխվել է, թե չէ, ով է գլխավորելու։ Իսկ ինչի ոչ, ես զարմանում եմ, ասենք։ Նիկոլ Փաշինյանը, իհարկե, ասեցի, ես Նիկոլ ասեց, ասեց, Փաշինյանը Հայաստանի Հանրապետության ամենաակտիվ քաղաքացիներից է։ Մասնակցել է մարտի 1-ից ոչ ավելի, ասենք, ամառային այդ սասնածռերի դեմքին։ Գագիկ Շաշխյանը ինչ արագությամբ որ հայտնվում է ավտովթարների տեղում, նույն արագությամբ Նիկոլ Փաշինյանը ցանկացած հավակում ներկայ է եղել։ Չգիտեմ, Նյու Յորք Թայմս-ին ավելի բարձր աշխատավարձով աշխատելու՞ չի գնացել։ Ինչո՞վ է pakas Նիկոլ Փաշինյանը, որ չլինի։ Նույն ձև որևէ ban-ով pakasչի Էդմոն Մանուկյանը։ Նույն ձև որևէ ban-ով pakasչի, ասենք, մեր քուսակցյան Արտակ Զեյնալյանը, Սուրեն Աբրամյանը կամ ես, ի՞նչ խնդիր կա այստեղ։ Հավատացեք, որ ես խնդրում մեր մեջ բանավեճ չի լինելու։ Բայց որոշել եք ով է գլխավորելու, դա նկատի ունեմ։ Հա, միանշանակ կորոշենք, հավատացնում եմ ձեզ։ Այդ տեղը դատարկ չի մնա, մեր ցուցակը երկրորդից չի սկսի։ Չենք համարել դա կարևոր։ Հանրությունից գախտնի է չի մնա։ Դեր ինչպես ասում են, արևմտյան քաղաք քաղաքականության մեջ ընդունված է ոչ թե ընտրությունները հարաբարակել ственной կառավարության մասին ովքեր են լինելու են լինելու՞, եթե միանշանակա հարաբարակենք ոչ թե ընտրությունները, մեր ցուցակը, դա բնական է եւ այդ այս ցուցակը, հա, ու որտեղ է տեսնում։ Իսկ երաբերվում է ственной կառավարությանը, ի՞նչն կարող ասել այդ հարցը քննարկվել, դեռ չի քննարկվել։ Կներկանանք ственной կառավարությամբ թե ոչ։ Ես անզամ չեմ գտնում, որ դրա անհրաժեշտությունը կա։ Իմ մոտ բես էլ չի ինչպես ասենք հանրապետական ուսակցությունում որ ակնհայտ ասում են այ որ մենք ունենք մեր տեխնատսուն կամեր լիդեր ու ինքը մեր բրենդն է ու դրանով պիտի գնանք կամ ասենք հայկական վերածնունդում չգիտեմ մեր մոտ այդպես չի մեր մոտ այդ, այդ լուրջ կնարկումների առիթ է դառնալու կարող է նաև բանավեճերի առիթ դառնա բայց դա աշխնքի գործնավարության վրա որևէ կերպ չի ազդելու հավատացնում եմ ես մենք պիտի նայենք յուրաքանչյուր անհատը ինչքանով է ունակ Էդգորս ընդཐասը ավելի պատասխանատու, ավելի ճարտաճանաչ, ավելի փորձառու առաջ տանելու համար։ Մեր համար շատ-շատ կարևոր է նաև երկրի կառավարման մեխանիզմը, որը մենք չենք տեսնում միայն վարչապետով։ Մենք համարում ենք, որ եթե երկիրը միամart մի պիտի ռեկովարի, այդ դերքում Սերսարքսյանը շատ լավ է ղեկավարում է, որ երկրում պիտի լինեն բալանսավորված քաղաքական ուժերի Ինը գատյունը ը ազգային ժողովի նախագահի համանահդրական դատարանի նախագահ եւ այլ է պիտի լինեն մարդկանց 10-15 հոկեանոց խումբ, որը անվտանգության խորհուրդում երկար քննարկումներից հետո պիտի որոշում կայացնի, ու այստեղ միայն վարչապետի աշտոնը նայել որպես երկրի առաջի դեմքի աշտոն, մենք այտպես չենք նայում։ Ա պարսակյան, օրինակ Նիկոլ Փաշինյան անցած շփատ ոչ միայն կողմ քվարկից հայտնի 1000 դրամի օրինագծին, այլև թանդեսիկապ օրինագծի պաշտպանության ուխված բռն ելույթով նույնիսկ բավական քննադատությունների արժանացավ, էսպես ասենք, ինչ որ իմաստով նույն դաշտում խաղացող ապդգամավորների կողմից դուք ինչ եք կարծում, այս նախագծի վերաբերյալ Ձեր երեքի տեսակետները նույնն են։ Իհարկե ոչ նախ մեկ կուսակցություն դեռ չենք դարձել եւ նորիցեմ ասում որ երեք կուսակցությունների համատեղ գործներությունը համատեղելը այդքան էլ հեշտ խնդիր չի Նիկոլ Փաշինյանը վառան հatakանություն է եւ իր տեսակետներն ունի եւ իր տեսակետները հիմնավորում է եւ ես խնդիր չունեմ որևէ բան այդ առումով Նիկոլ Փաշինյանին համոզելու կամ ապարտադրելու ոչ էլ ինքն է փորձում այդ առումով մեզ տեղ Ինքը իր մտեցումների հիմնավորումն ուննի, ես իմ հիմնավորումն ունեմ, այդ առումով ես չեմ quisում Նիկոլ Փաշինյանի մտեցումը, բայց դա նաև դաշինքի ֆունկցիաների մեջ չի մտնում, եւ այսօրվա քվիարկությունը, ինչը որտեղ է ինչ, ունենում Ազգային ժողովում, ապա գազային ժողովում ներկայացված դինող դաշինքի խնդիրը չէ։ Այսինքն քանի դեռ parlamento-ում չեք դաշինքով, ինչ անում է ովինչ անում է, կապչունին ամեն մեկի իրավացիք չի իզում ասել, ես իզում եմ ասել, որ այսօրվա քաղաքական դաշտում քաղաքական ուսակցությունները ներկայացնող անհատները ներկայացնում են իրենց ուսակցությունները, երբ որ դաշինքը կներկ ASCII իր ցրագիրը, իր մտեցումները երկրի զարգացման առումով, այդ դեպքում դաշինքը կունենա միասնական շտաբ, միասնական մամուլի պատասխանատու եւ Ա, տեսակետներ, որոնք արտահայտվեն մամուլում, կլինեն ամբողջությամբ համաձայնեցված։ Վստահեցնում եմ ձեզ, որ այստեղ գալով, ես ոչ Նիկոլ Փաշինյանի, ոչ Էդմոն Մարոկյանի, նույնիսկ Սուրեն Ջանգիրյանի, Սուրեն Աբրամյանի հետ իր մտեցումները չեմ համաձայնեցրել։ Ջանգիրյանը դες հիշեց այ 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 այնուամենայնիվ տարբեր է ցestեսակը, չգիտեմ իմ տեսակետը տարբեր է եղել նաև շատ հարցերուն կամ որոշ հարցերուն իմ ավակ եղբայր Վազգենի հետ, շատ հարցերուն փոքր եղբայր եղբորս armeni-ի հետ։ Մարտիկ տարբեր է եւ մենք չենք պարտապար ասում նույն մարտը դառնալ։ Դու գուզում ես ձեր դաշինքը ուզում ես հաղթել թե հաղթահարել շեմը։ Եթե կես հացել ընտրություններում, թե հաղթարել շեմը, որովհետև դաշինքներ ստեղծվում են նաև, պիտի պետք է ասեմ այն ուժերի կողմից, որոնք վստահ չեն, որ իրենք նույն կարող են մտնել parlamenti, մա դรามա եմ հարցնում, պարս Սարգսյան։ Ես երկու անգամ ազգային ժողովի պատգամավոր եմ եղել եւ երկու անգամն էլ հրաժարվել եմ են պես որ հայաստանի քաղաքացիները չգիտենի ինչպիսի աջակմամար կլինեիք այո չգիտենի ինչպիսի աջակմամար կլինեի ես նայ վայ հայաստանի քաղաքացիներին անկեղծորեն խոստովանել եմ որ ես ինձ որպես աջակմամար չեմ տեսնում որովհետեւ ես ավելի շատ գործադիրի մարտ եմ իսկ բուն էյությամբ ես արթունաբերության արտադրության մարտ եմ ես համարում եմ որ ես բավականին լավ տիրապետում եմ հայաստանի արթունաբերական համալիրին խոսքս ոչ միայն շինանյութերի արտադրությանն է վերաբերվում այլ նաև մետալուրգիային եւ քիմիային ինչ որ çapով եւ այս առումով ես կարող եմ, եմ երկրին վիտանի լինել ավելի շատ քան ազգային ժողովում տեսակետներ ասելով։ Երկրորդ իմ համար բացարձակ միևնույնն է, թե ազգային ժողովում իր մեծամասնությունը հանրապետականը միայնակ է ապահովում, թե ինչ որ մեկի հետ կոալիցիա կազմելով, որտեւ եթե ես գնում եմ այդ ԱԺ-ն սեղմում եմ կոճակը ու իմ սեղմած կոճակը գրոշի արժե կունի, որովհետեւ այդ միևնույնն է չի հանցնելու ու ես խոսելու եմ, խոսելու եմ այդ տունգամ, այդ իմ էյության

Ա տարբեր մարտիկ, տարբեր տեսակետներ։ Ես իմ մասով եմ այդպես մտածում, բայց համարում եմ, որ այն ակտիվությունը, ինչը ցուսաբերել է, ասենք Էդմոն Մարուկյանը, օրենsdրական նախաձեռնությունների արարող Նիկոն Վելենյանը, առաջարկնից միանշանակ ողջունելի է եւ նաեւ դա է ելել այն վարկանիշը, որ այդ ցուցակությունները կարճ ժամանակում երկրում դարձան լուրջ ցուցակություններ։ Ոչ մեր հասարակության մեջ փոփոխություններ տեղի ունենcialը մտավորությունը, բայց ինքս բայց ես ինքս այդպեսին չեմ եղել։ Ուինչի էտ ասեցի որ պատասխանեմ ձեր հարցին որ ինպես մարթը չի գալիս ազգային ժողովը աջակմամուր դառնալու մենք խնդիր ունենք հանրապետություն կուսակցությունը միշտ իր առաջ խնդիրը դրել երկրում մտնոլորտ փոխելու համակարգային փոփոխությունների գնալու հանրային լայն աջակցություն ունենալու եւ այդ հանրային լայն աջակցության միջոցով երկրում իշխանություն փոխելու դուք վարշապետ եք եղել գրեթե 1 տարի վարշապետ եք եղել պարս Սարգսյան կան խնդիրները մոլորը գիտեն հա շարքային քաղաքացին ամենածայրամասային գյուղում ապրող քաղաքացին նույնիսկ գիտի საвах քննighederა, ხოლო რა ասում են, მენაშნორნერ, კორუფცია եւ აი, ხოლო რა ნუინენ ասում. აი სორერინ ընտրությունერინ, ընթહાર არველი շատ ենք ლესելու, ბაც, ინჩ პესე კლუცելუ, ინჩ კაიელერ კანეი? ტნტესუცუნო ეს ვიჭაკუმე, ინჩ კაიელერ კანეი? ես կարող եմ ասել, որ ես եղած, ես ընթարაპես գտնում եմ, որ իშყანუცუნა պիտի ներկայանա իր араც გორცერով. ոչთე ասի, თე ინჩ პիտի անեմ? ես կարող եմ ասել, თე ეს ժამանակին ინჩ եմ արել. VARCHAR პეთე քաղաքական პასტონე, արտაკინ քաղաքական Խնդրում ես դեմ եմ ելել Մեղրիի տարբերակին, ինչը հայտնի է եւ գրաված է բոլոր թերթերում։ Էնպես որ այստեղ ողջունում եմ Վազգեն Սարգսյանի քաղաքականության, քաղաքականության եւ Արտակին քաղաքական խնդրում տեսակետ եմ ունեցել, որը տարբերվել է նախագահի տեսակետից եւ բարձրացայվել է։ Երկրորդ՝ ներքաղաքական կյանքում ես ստեղծել եմ ազգային համազանության դաշինք դամիակ ազգային համազայնություն կառավարությունն է եղել որ ազգային ժողով ներ ներկայացված բոլոր կուսակցությունները ունեցել են կառավարությունում իրենց նախարարը եւ իրենց նախարարի պոստը այսինքն որողջապահությունը տրվել է, է կոմունիստերին այո նկատի ունենանք որ կառավարությունը տրվել է աշխարհը երբ դուք ստանձնեցիք այդ պաշտոնը եւ ազգային առողջապահության կառավարության կարիք կարիք այո որովհետեւ եթե առաջարկի կառավարում եք ձեր դաշինքին առաջարկեն իշխանությունները ազգային առողջապահության կառավարություն ձևավորել դի귿 թողեք շարունակենք մնասած առանձնահատկությունները նոր անցնենք դրան կ ամա այնեմ թե չէ եթեները այլ դաշտում են եւ նայած առաջարկողն ով է երրորդ խնդիրը ինչը լուծվել է ես ասացի որ ես արժանաբերության մարտ եմ ես երբ որ եկել եմ նայրիդ գորցարանը կանգնած է եղել եւ նայրիդ գորցյանը ռոբերտ քոչյանի խոսքերով 4 մի դիրայ է որ պետության փողերը գնում են այդտեղ եւ ես հենց այդ բարով ձեւակերպել եմ ղազագրով Վերագործարկել են Նայրիդ Գորցարանը եւ Էդգորցանը 2 հացեկով 20% շահութաբերությամբ աշխատել։ Կանգնած է եղել Մեղրիի Պղնձի Գորցարանը, որը Խաճարանի մոլիբդենի գորցարանի տնորենի Մաքսիմի հետ միասին վերագործարկել են երկու շաբաթում։ Փորձել են վերագործարկել Չարենցավանի Թուջաձուլ եւ քେന്ദ്രոնաձուլ գործարանները աիցելել եմ այդ գործարաններ այդ գործարաների կանգնած վառարանները որոնք թալանվում էին փորձել եմ նորից վերականգնել փորձել եմ գազի գինը աճանացնելով հնարավորություն ստեղծել Կիրովականի քիմիական կոմբինատը վերագործարկելու համագործարկել եմ այն ժամանակ Պրոմեթեվս ընկերության նախագահ Սենիկվազգենիչի տารում դա միայն Ձեր շնորհիվ է թե նաև Ռոբերտ Քոչարյանի Robert Kochian-ը այս բոլոր գործընթացներին դեմ է եղել եւ ակնհայտ արտահայտվել է։ Կառավարության փոփոխությունը ինք համար է տրինաժոր, որ իշխան վարչապետը կառավարությունը վերացել տրինաժորի, ես 23 նախարարությունները կրճատեցի ֆարկեցի 18։ Այստեղ օպտիմիզացիա է իր գնում։ Այսինքն փողերի հետ Իհարկե ծրագիր ուներ նաև Վազգեն Սարգսյանը։ Իհարկե Վազգեն Սարգսյանը գրող մարդ էր եւ ուներ համապատասխան հաստատուղթ, որտեղ նշել էր, թե հունվարից հետո ինչ էր անելու։ Եվ այդ քայլերը, երբ որ ես ասում եմ, դրանից հետո Վազգենի արածի դիմաց որ պլյուս էի դնում, աննկարագրելի հաճույք էի ստանում։ Իհարկե ես քայլերը կան, ես քայլ։ Իհարկե կոռուպցիան, գիտեք, երբ որ պետությունը հարուստ է, կոռուպցիան էլ այդքան ծուն չի։ Գլոբալ խնդիրը թողած են որ վարչապետն ասավ ա, ա, ասած մանր գողություններ գլոբալ խնդիրը թողած ընկել են մանր գողությունների ετεվից միջին օղակներում մարտիկ են, են ձերբակալում 1000 դրամի 1000 դոլարի եւ այլնի մեծ խնդիրներ է թողած մեծ ու խնդիրը երկրում աշխատատեղեր ստեղծելու մեջ է որևէ վարչապետ տեսեք 6 միլիարդի միայն մենք ապահկենք ավելացրել մեր հանրության մեր ժողովրդի վրա այդ 6 միլիարդը զրո աշխատատեղ է ստեղծել Պետությունը համարում է, որ դա իր խնդիրը չի։ Էդ առողջ կայացած ժողովրդավարական պետություններում պետության խնդիրը չի։ Ես լիբերալ մարդ եմ, այո, մտածում եմ այդ այդպես, բայց մեր պետությունում, երբ որ հիմնական խնդիրը արտագաղթն է ու մարդիկ արտագաղթում են արտագնալ աշխատանքի գնալու համար, դա պետության համար 1 խնդիրն է։ Եսօր Արարատ Երևան ճանապարհին 6-ը կամուրջ է վերանալուքվում։ Ընդհանուր արժեքով այդ կամուրջների գինը մոտավորապես 30-ից 60 միլիոնի կարգի է։ 60 միլիոնով կարելի է նախկին մասիս Կոշկի կոմբինատի նման Կոշկի կոմբինատ Կառուսել Հայաստանում, որտեղ 2000-ից ավել տղամարդ աշխاتی Կոշիկ կարելու վրա եւ մի 500 կին էլ այդ փաթոթավորելու վրա։ Դրել են այդպիսի խնդիր, իհարկե ոչ։ Էնքան բանկա անելու, կոռուպցիա երկրորդ երկրորդ։ Ինչ գիտեք, որ չեն դրել։ Ջեռնորե դրա համար եմ ասում։ Դեր է, այսպես ինչ որ Ես խոսում եմ վեց հանակումներ բան։ Ես ես խոսում եմ 6 միլիարդ վարկի մասին, որը վերցրել են ու որը չի դառել։ Հիմա ի՞նչ, դառնա 12 միլիարդ որ տեսնենք ինչ են անում։ Հիմա տեսնում եմ, որ այդ գումարը անօգուտ օգտագործում են ու այդ թեմայով ոչ մեկը չի մտածում։ Այդ ճանապարհը որ սարքեցին, սարկած ծովանից ամբողջական երբեք չի աշխատել։ Գիտեք ինչքան մեքենաների ավտովթար է եղել։ Ինչքան ընտանիքներ են էդ ամփոփության, անգործության պատճառով ցնողազրկվել։ Ուզում եք համարեք, որ այն վարչապետը կամ այն նախագահը, որը ճանապարհով գնում գալիս է այդ ուղությամը մտածում է։ Չէ, իրենք է իրենց ներ այդ ուղությամ գնում գալիս։ Գործող նախագահը Ղարաբաղ է գնում գալիս, եւ ճանապարհով։ Եվ տեսնում է, այն վարչապետն էլ թող գնա գա, իր գործի անունն ի՞նչ է։ Ահա։ Ահա, դա վերջին հարցը։ Ի վերջո Ա, ազգային համազորական կառավարությունը մաստ կկազմեք, թե չէ, եթե առաջարկ լինի։ Նայած առաջարկողը ինչ ծրագիր ունի։ Նայած այդ առաջարկության հիմքում ինքը Հայաստանի գիտեք մենք հայժորթը անդատ երազում էր պետություն ունենալ, բայց չի ներգրացրել, թե իր եր երազած պետությունը ինչպիսին պիտի լինի։ Այ եթե ովով է մեկը ներգրացնի այդ երազած պետության մոդելը, with մոդելի ընդհատեքստում առաջարկի մասկազնել միանշանակ մասկ կազመን։ Այ իմ եղբայր Վազգենը փորձում էր դա անել Կարեն Դեմրջյանի հետ։ Էտեղ իսկապես երազ ու երազանք կար։ Ցավոք այդ երազանքը ընդ tattվեց։ Այ եթե կլինի այդպեսի մարդ, սիրով կամ։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, հետաքրքի զրույցի համար, այնուամենայնիվ կարծում եմ հենց մեզ մոտ այսպես երազով ինչ որ տեսիլքների մասին, տեսլականների մասին պատվում են խոսքերով, բարերով, այլ պետք է լինի ուժ, որը ցույց կտա ոչ միայն թե ինչ կայլերով կհասնենք այդ մեր երազած Հայաստանին, այլև իսկապես կդարձնենք այն այդպեսին։ Շնորհակալ եմ։ Հաջողություն ձեր դաշինքին, աչքով չտամ հանկարծ թփլվի։ Շնորհակալ։ Հարգելի ռուստադիտող, այսօր այսքանը կհանդիպենք հաջորդ Կիրակի բարի գիշեր։